Բարի գալուս իմ նոր վլոգ, էլի սկսում ենք այսպիսի գեղեցիկ, գունավոր, առողջ վիտամինային տեսարանից, Հակոբ էլի ինչ միր տեսել, գնել, վերելա, թե ինձ էլ մնում ա լվանալ և տեղավորել։ Քանի հավեսը ստեղն է, որոշեցի նաև կտրատել և հյուրասիրել իմ սիրելի ամուսնուն, որտև անընդհատ ինքնակտրում միրգը, կարելի ա չէ մեկ-մեկ էլ իրան հաճելի են անել։ Չնայած, որ ես այդքան էլ չեմ սիրում միրգ կտրել։ Տարօրինակ եմ, բայց այդպիսին է, ինչ արած։ Այսօրվա ընթրիքը Հակոբն է պատրաստում, տապակած կարտոֆիլ գլուխ սոխով, բայց ինձանից պատվեր է արել, տաք բագետներ, դրա համար հարկավոր է 3 գլուխ սխտոր, աղ, կարմիր պղպեղ և ձիթապտղի յուղ եմ ավելացնում, փակում եմ ֆոլգայով և դնում եմ 15-20 րոպե ջեռոց, այնուհետև հանում եմ և այդ տապակված սխտորը կարաքի, համեմի, մի քիչ աղի և կարմիր պղպեղի հետ տրորում եմ և կսում բագետին։ Այնուհետև դնում եմ ջեռոց և 15-20 րոպե եփում, 200 աստիճանի տակ վերև ներքև միացրած և ստացվում են հրաշալի խրթխրթան բագետներ, համիտ չեք կշտանա։ Մեզ մոտ այսօր բարի օր է, այնքան լավ եղանակը արևոտ, վերջապես գնում եմ եղուներս հարդարելու, 4 օր չի երիքում, որ մի ամիսը լրանա, պատկերացնում եք, թե ես սիրում եմ ընդհանրապես գոնե 3 շաբաթը մեկ անեմ, թե բայց քանի որ պարկած էի, բնականաբար չկարողացա շուտ ավելի գնամ, հիմա տեսնենք ինչ ա ստացվելու, գույնը անպայման ուզում եմ ինչ-որ հետաքրքիր տեն շոկոլադ երանգ, մենակ թե լինի այդ աղջիկա մոտ, երևի թե կհիշեք, որ նախորդ անգամ ասեցի ուրիշի մոտ եմ գնացել, էլ Սաշայի մոտ չեմ գնում, ուզում եմ փորձեմ տեսնեմ ուրիշի մոտ էլա նույն այդ վիճակը, հա, ինձ մոտ լինում, որովհետև տեսակ ինչքան երկար բուժեցի եղունգներս, հիմա առաջին անգամ եմ գնալու իրա մոտ հանելու, իրա արածից հետո, հա, դրա համար ինձ շատ հետաքրքիր է, թե ինչ վիճակում է հիմա իմ եղունգների տակը, բայց սենց նայելուց հասկանում եմ, որ ոնց որ թե նորմալ է, բայց այն որ շատ դեռ չուրախանամ էլի, մի հատ շուրթերիս բայզամ կսեմ, անպայման կսում եմ, իմ անվանական բայզամնա բանանով, առանց իրա չեմ կարողանում, այնքան լավ ա շուրթերս իրենից հետո, եղունգներից հետո անպայման կգնամ ներկառնելու, որովհետև ինչքան էլ լվանում ես, մաքուր ա ճիշտ ա, հարդարված ա, բայց մեկ ա ինչի մազերի վիճակը խայտառակություն ա, ինչքան արդեն 15 օր ա ես տանից դուրս չեմ եկել,
Ընդհանրապես 2 օր առաջ եմ դուրս եկել երեկոյան, 2 րոպեով մաքուրոթ եմ շնչել ու եկել եմ տուն։ Ունես տպավորությունա, ոնց որ մի քանի ամիս ներկած չլինի։ Թե այս դեղերից էր, ինչից էր, ասենց արագ մազերիս համ աճը, հա, արագ երկարեց, համ էլ գույնը միանգամից թափվեց։ Դե լավ, ոչինչ։ Մեկ արդեն ներկելու ժամանակն է, ու այն որ միչև չներկեմ, մազերս ինքս հենց այն իմ ուզած առողջ տեսքը չի ունենում։ Вот такие у меня ноготочки до. Сейчас снимем, посмотрим, какое там состояние, и потом будет после, естественно. Вот такие ноготочки получились. Так. И сколько наш на ней? Եղունգներս վերջացեցի մի անգամից Հակոբը եկավ իմ հետևից և գնացինք միասին Մագնիտ, արագի մեջ մի քանի բան ունեի գնելու, իսկ ավելի կոնկրետ պետք է ուղակի գնեի այս 3 ապրանքները, ամանները լվանալու հեղուկ, սխտոր և մայոնեզ, որովհետև պետք է հիմա արագի մեջ ուտելիք պատրաստեմ, հավի կրծքամիս եմ գնել այստեղ, մսի խանութից իհարկե, Մագնիտից մենք ընդհանրապես միս չենք գնում, բայց դե քանի որ մենք մտել ենք Մագնիտ, պետք է անհասկանալի առևտուր անենք, որովհետև Մագնիտ խանութը այդ խանութներից է, որտեղից դու չես կարող գնել կոնկրետ նորմալ պրոդուկտներ, ուտեստներ պատրաստելու համար։ Այդ խանութները ոնց որ մեծ լայոկներ լինեն, հա, խարխշտիկ, ինչ տեսնես գնես։ Ամաններից հեղուկը վերջացել էր, այն որ տակը հազիվ մնացել էր, եւ դե բնականաբար ես տանից դուրս չէի եկել, մնացել էի առանց իրա։ Մեկ էլ գիտեք ինչներ վերջացել, այն որ ոչ մեկի տանը ինձ թվում է էդի չի վերջանում, աղը մաներ։ Վերջապես էլի այն որ տակը քերում էի, ունեի ծովի աղ խոշոր, բայց մաներն էլ ինձ շատ է պետք գալիս։ Հիմա քանի որ հավի կրծքամսով, մայոնեզով եւ պանիրով ուտեստ պետքա պատրաստեմ, ինձ լոլիկ եւ վարունգ է պետք, սալաթի թփեր ունեմ տանը, արագի մեջ մի հատ թեթև աղցան, սայլ եմ գնել, ուրեմն լիքը գազարենք վերցրել, որպեսզի մաքրենք հենց այդպես վիտամինա ուտենք, կիտրոն եմ վերցրել, որպեսզի մեղրով եւ իմբիրով խառնուտ պատրաստեմ եւ թեյ խմենք, դանի սիմոյի մեր յոգուրտները առավոտվա համար, Alpenbold-ը զեղչվել էր, այսինքն տարբեր տեսակների ես շատ եմ սիրում, Oreo-ն, սիրում եմ պնդուկով եւ չամիչով, եւ նաեւ շատ եմ ուզում այս աղի ու քաղցր խառնուրդը, վերցրեցի կրեկեր, այ այսպիսի կունջուտով, շատ համեղա թեթև, Հակոբը իր վաֆլիները, վերցրել ենք այ այսպիսի, ինչ հայր անունը, չգիտեմ հայերեն ոնց այր անունը, խուրմա, հա, ֆինիկներ, ուզում էի, ուրեմն շատ վաղուց եմ ուզում իհարկե, արեխներ տարբեր, բայց Մագնիտում արեխներ չկան, միակ արեխը նորմալ էդ էս էր, որ իրոք շատ լավ նայրևում է, որ հատ-հատա, տեսենք համը ոնց կլինի, նրան սոկ վերցրեցի, որովհետև զգում եմ, որ հեմոգլոբինը սնկած է, Հակոբ հիրասիրելի շպրոտները, որ սոված է լինում ու ոչ մի բան չկա ձեռքի տակ պատրաստած, արագի մեջ ինքը կարող է դա մի քանի հատ ուտի, վարունգ լոլիկով ու կշտանա։ Ցրեցի Lay's նորեին, Riflon-ի, այս բաները, որ կա գծիկներով կտրատածներ, այնքան թեթև է ինքը ու առանց ձեթի կարևորը, լոբստերի համով եւ կարմիր կաղամբ, որ թեթև էլի աղցան պատրաստեմ։ Արագ-արագ տեղավորեմ ու գնանք համեղ ու արագ ընթրիկ պատրաստելու։ Պատրաստում եմ հավի կրծքամսով և պանրով ուտեստ։ Հավի կրծքամիսը վերցրել եմ մոտավոր 900-ից 1 կիլոգրամ և կտրատում եմ այ այսպիսի բարակ ու երկար չափսերի կտորներ, շարում եմ թավայի մեջ, այնուհետև մանր կտրատում եմ սխտորը և լցնում հավասարաչափ վրան, և նաև ավելացնում սև պղպեղ, մենք շատ ենք սիրում սև պղպեղի համը, մի քիչ սովորականից ավելի շատ եմ ավելացնում։
Քանի որ իմ ընտրած պանիրը այդքան էլ աղի չի, մի փոքր աղ եմ ավելացնում, շատ չէ, որովհետև բաղադրության մեջ նաև մայոնեզ է լինելու, և այդ ընթացքում քերիչով անցկացնում եմ պանիրը, միսը թեքում եմ այս կողմ, այն կողմ, որպեսզի բոլոր կողմերից եփվի։ Մինչև միսը կեփվի, այդ ընթացքում պատրաստում եմ թեթև աղցան, վարունգ, չերի լոլիկ, սալաթի թփեր, կարմիր գլուխսող, սոուսի համար օգտագործում եմ թարմ կիտրոնի հյութ, աղ և ձիթապտղի յուղ։ Այդ ընթացքում արդեն միսը եփվեց և մի փոքր տապակվեց, կարմրեց բոլոր կողմերից, և ավելացնում եմ շատ քիչ քանակությամբ մայոնեզ, որպեսզի այնքան որ միսը կպչի իրար, լավ խառնում եմ, այնուհետև ավելացնում եմ պանիրը և փակում կափարիչը, մոտավոր 1 րոպե երևի թե կամ ավելի քիչ։ Եվ ահա հավի կրծքամսով և պանրով ուտեստը պատրաստ է, բարի ախորժակ։ Այսօր այնքան հաջող օր էր, ժամը արդեն 2-ն է և լիքը գործեր ենք հասցրել անել, առավոտյան ժամը 9-ից կես արթնացանք, սուրճ խմեցինք, մի քիչ շփվեցինք ու որոշեցինք գնալ պոչտա, որովհետև ես ոնց հիվանդացել պարկել էի, լիքը պասելկաներ էին եկել հավաքվել, գնացի վերջապես ստացա իմ անվանական դիմակները, նաև լիքը ուղարկեցի, Ռուսաստանի տարածքով աղջիկները պատվիրել էին և սպասում էին, որ լավանամ ու ուղարկեմ իրենց, ոչ միայն դիմակները, նաև սպունգերն եմ ուղարկել, Ռուսաստանի տարածքով ինձանից եմ պատվիրում, ես եմ ուղարկում, իսկ Հայաստանի և ողջ աշխարհի տարածքով կարող եք պատվիրել իմ բյուտի մարկետից, հղումը դրված է վիդեոների ներքևում, վերնագրի վրա սեղում եք և բոլոր հղումները բացվում են։ Բյուտի մարկետը ունի էջ Ինստագրամում և Ֆեյսբուքում։ Վերջապես ինձ համար մազերի ներկնեցի, էստելի 176 համարը, 2 հատ 9%-անոց օքսիդ և ձեռնոցներ չունեի, որոշեցի վերջապես ինձ համար նաև նոր սաներ գնել, նախորդ վլոգի ընթացքում ասացի, որ արդեն հալից ընկել է, այդ սանները մոտավոր 7-րդ տարին է, արդեն 2014 թվականին էի գնել, շատ որակով սաները, իրականում նույն սաներից էի ուզում, նույն բրենդը, բայց չեմ հիշում որն է, անվանումը վրայի ջնջված է, չնայած որ տեսնեի հաստատ կհիշեի, ուղղակի չկար, վերցրեցի դիվալից 650 ռուբլի, չափսը գտված է 38 մմ, այն իմ որ ունեմ սրանից բավականին մեծ է, սա միջին չափսն է, այսինքն սրանից երևի 2 չափս մեծ է ավելի, դե առաջ որ շատ երկար էր մազերս, նա հարմար էր, հիմա այս չափսը ավելի հարմար է և արմատները նաև ավելի աբյոմ ստանալու համար սա ավելի հարմար է, երբ որ ինքդ քեզ ես հարդարում։ Գնացի ֆիքս պրայս, լիքը նորություններ կային, բայց քանի որ շատ արագ պետք այդ ամեն ինչ անեի, ոչ մի բան չեմ նկարել, կմնա հաջորդ վլոգերի ընթացքում, վերցրեցի ինչպես միշտ այս կտորներից, տան մաքրության համար միայն իրենց եմ օգտագործում և ինձ շատ դուր է գալիս, սովորական ցելոֆաններ, սառնարանի համար օգտագործելու, սրան իրենց մեջ եմ մտնում, իմիջիալոց ես սրան պահում եմ, գիտեք ինչ եմ անում, սրանք ես օգտագործում եմ հատուկ ցելոֆաններ կան, չէ, ջեռոցի համար, երբ որ միս պետք է դնեմ ջեռոց, իր ծայրերը հենց այս սրանով էլ փակում եմ, վերցրեցի սանիտրի ֆորմուլայի այս բելիզնան, ժավել, հայերեն իմ կարծիքով այդպես է կոչվում,
Սա երևի թե այն միակ պրոդուկտներից է, որի համար արժե գնալ fixed price։ Դենց չի, որ fixed price-ը փայլում է իր պրոդուկտներով, բայց այս այն միակ պրոդուկտն է, երևի թե ես կասեի, որ ես ընդհանրապես տան մաքրության համար վերցնում եմ այնտեղից, և չեք պատկերացնի, թե ինչպես է մաքրում լոգարանը, զուգարանակոնքը։ Նաև այս վերջերս հայտնաբերեցի սպիտակ հագուստները, ինչ տեսակի բելիզնա ասես ես գնել եմ, արդեն 10 տարի կլինի ասեի օգտագործում, վանիշը ընդհանրապես խոսքեր չկան, ոչ մի բան չի անում, այն որ ուղղակի իր անունն է դուրս եկել ու իրա ոչ մի պրոդուկտ ես չհասկացա, թե ինչի է այդքան թանկ, սա բոլորին ուղղակի հաղթել է։ Սպիտակ հագուստները չեք պատկերացնի, թե ոնց է պսպողում։ Դե սպիտակ հագուստներ ես քանի որ շատ եմ լվանում, ամուսինս շատ է հագնում, այդ իսկ պատճառով էլ նրանց լավ ու վատ լվացվելու ձևը հաստատ անգիտ գիտեմ։ Վերցրեցի ինչպես միշտ այս խոնավան ձեռոցիկները, մի ցելավ ջրով շատ է ինձ պետ գալիս, ախի համար այս ցելոֆանները, որոնք ամնանորմալն է fixed price-ի, ուրիշ բան մի գնեք, որովհետև շուտ ճղվում են։ Մյուս գնումս շատ կարևոր գնում է, Valbris-ից էի պատվիրել, Bifri խանութից, իմիջալով քուրս օգնեց ինձ գտնել, Valbris-ի հետ ես այդքան էլ լավ չեմ, նամանավանդ հագուստի հարցում, խնդրեցի և մի անգամից գտավ, պատվիրել է երկու գույն, նույնից, սևը և այս գույնը, բայց ես տենց էլ գիտեի, որ սա եմ վերցնելու, սևով մի տեսակ մանաշկա եղա, որը ես այդքան էլ չեմ սիրում։ Որոշեցի այստեղ կախեմ և ձեզ ցույց տամ այսպիսի սովորական փոխավիկ, մինչև ներքև ամբողջությամբ ծածկում ա ոտքերս, ինչը ես շատ էի ուզում, որպեսզի կարողանամ նաև կրասովկաներով բոթասներ նույն ինքը հագնեմ, ասեմ, որ ես ուղղակի հիացած եմ որակով, Հակոբն էլ շատ հավանեց, բայց սևը ահավոր տարբերվում էր որակով, սա ավելի լավն էր, ինձ դա ուրախացրեց, վերցրել եմ XL-ը, բայց քանի որ իրանք շատ oversize են, կարող էի նաև L-ը վերցնել, բայց ես շատ եմ սիրում, երբ որ հագուստի նամանավան ձմեռային իմ հագով լավ ազատա, որ կարողանամ նաև ոչ թե իրատակից հաստ հագնեմ, այլ թեթև հագնեմ ու սենց ինձ չնեղի, հա, մի օր անպայման արթուկեմ կհագնեմ հենց իր հետ հարմար կոշիկներով, որ ամբողջությամբ տեսքը երևա, հղումը անպայման կդնեմ և եթե ուզում եք, կարող եք դուք էլ պատվիրել և փորձել։ Ինձ դու եկավ նաև, որ ներքևում նաև կարող եք բացել, այսինքն այս երկու ցեփը, հա, քաշում եք վերև և ինչ չափսի բացվածք ուզում եք, կարող եք ունենալ, նաև կողքերից կա բացվածքի տեղ, կարող եք կոչկել, կարող եք արձակել, մի քիչ շատ որակով աստար ունի, նու առայժմ այդպես է ինձ թվում, կա նաև այստեղ ներսից գրպան, չնայած որ ես չեմ օգտագործում այս գրպանները, կա այստեղից ևս գրպան և երկու հատ այստեղ, սրանք շատ կարևոր գրպաններ են ինձ համար։ Մեկ էլ այստեղ, եթե դուք այդքան սիրահար չեք կապի շունի, ասեմ, որ չի արձակվում, այսինքն միանգամից իրեն կպածա, բայց ես այս վերջերս ասում եմ, որ քանի որ գլխարկ դնող չեմ, հա, չեմ կրում գլխարկներ, ինձ ավելի լավ է այսպես լինի, որ ես չհանեմ ու չմնամ առանց գլխարկ։ Սա ես վերցրել եմ ամենօրյա իմ գործերին վազելու համար և անպայման իմ համար պայմանել, որ լիներ մինչև վերջ երկար, որովհետև մի քանի օր առաջ գնացի մի հատ խանութ, փորձեցի և ծնկներս այնքան որ ծածկում էր, իսկ ինձ նման շապս հիմա էլ դուր չի գալիս, որտև ես հագնում եմ երկար խուզիներ և ես սիրում եմ, երբ որ վերևի հագուստը ներքևի հագուստին ծածկում ա, չեմ պատկերացնում ուղղակի երկար խուզին և մինչև ծնկները կորտ կա, պատկերացնում եք ինչքան վատ կնայվի։ Իսկ այս չապսը անգամ խանութ վազելուց կարող եք սովորական ֆուտբոլկա և լեգինսները հագնել ու գցել վրայից ու վազել։ Համոզված եմ, որ գինն էլ հարցնող կլինի, ուրեմն 5600 ռուբլի, նույն խանութի գնով, բայց կարող եք ձեղչերին հետևել և ինձ թվում ա Valbris-ում կլինեն ձեղչեր։ Ես ուղղակի արագ գնացի, որպեսզի չվերջանա
հիմա էլ ասեմ, որ հիվանդանալուց հետո բավականին մրսկան եմ դարել եւ հասկացա, որ այս ձմեր ես պետք է իմ ճարը տեսնեմ եւ ինձ տակ կուրտկա է պետք։ Դե ինչ, ես ոնց որ թե ֆորմայի մեջ եմ, մի թեթև չհաշված իմ օրվա մեջ 10 անգամ լավ զգալ է եւ վատ զգալը, ես համեմատած արդեն լավ եմ։ Կարմիր շրթներով չեմ այսօր, որովհետեւ դեռ ամբողջովին չեմ կազդուրվել, գլխապտույտներ ունեմ շատ ուժեղ եւ գիտեք, պարզվեց ճնշումս ահա որ բարձանում է, որի խնդիր ես շատ-շատ հազվադեպ եմ ունենում, այն որ միանգամից ձմեռվանից փոխվում է եղանակը այդ ժամանակ, բայց ավելի շատ իջնում է ճնշումս, հիմա բարձանում է եւ ես կապում եմ այս բուժումների հետ։ Դե պետքա քիչ-քիչ վերականգնվեմ, ես էլ ինձ ստիպում եմ ամեն օր ինչ որ մի գործ եմ անում, արդեն քիչ-քիչ իմ բնականոն կյանքին եմ վերադառնում, շուտով արդեն մոդելների շարք եմ սկսելու, այլ չեմ կարողանում, մի քանի ամիս է ընդհանրապես ոչ մեկին չեմ կանչել եւ ինձ համար ահա որ դժվար էր, չէի կանչում, որովհետեւ շատ-շատ զբաղված էի, մազերիս որակից եմ ուզում խոսել։ Հիվանդանալուց հետո ահա որ վատացել է որակը, ես կապում եմ դա ավելի շատ քրտնելու հետ, ոչ թե վիրուսի, երբ քրտնում է մազերը, արմատները սկսում են թուլանալ եւ թափվել եւ բարակելա ու որակնել, ոնց որ թե կերած լինի այդ քրտինքը, այդ աղահա մազերի, ես չեմ կարող բացատրել, թե այդ ինչ մի հատ վիճակ էր, դա ոնց որ թե սովորական քրտնել չլիներ, այսինքն նստած տեղը ուղակի մեկ էլ սենց է սանում ու զգում ես, որ ամբողջ մազերը ջուր են, հիմա արդեն կարգավորվել է, նորմալ է, այսինքն ուղակի սենց մի հատ շարժվելուց ամբողջությամբ ջուր է, դա դե բնական է, կարծում եմ ոչ չի միայն այդպես, այլ շատերի, ովքեր որ հանդիպում են դեմարդեմ այս հիվանդության հետ։ Ուրեմն նախորդ վլոգում, երբ մազերս էի հարդարում, այնտեղ նշեցի, որ նոր մազերի հարդարիչ եմ վերցրել, նոր չի, արդեն մի քանի ամիս է, մոտավոր երևի օգոստոս ամսվանից 4 ամիս, նախորդ հարդարիչը արդեն չեմ հիշում իր բրենդը, մամայիս եմ դրանից վերցրել, իդե նա տվել եմ սկեսուրիս, ինձ դուր չեկավ ինչի, որովհետև շատ էր տակացնում եւ մազերս ահավոր ուղիղացնում է։ Ես չեմ սիրում շատ ուղիղ ֆեն, դա էլ նշեմ, ես սիրում եմ ավելի ապյումնի, ավելի ինչ ուրացա ֆեն, հիմա ես ճիշտ ասած հարթուկով մի քիչ ուղիղացրել եմ, որովհետև այս իմ վիճակից նոր ասացի, որ մազերիս որակ շատ վատ է, ինչքան էլ որ ֆենում եմ, վերջացրեցի մի 5-10 րոպե հետո մազերս կատաստրոֆ վիճակում է, այսինքն պետք է նորից էլի ինչ որ մի բան արվի, այսինքն մինչև ես պատրաստվեցի, դիմարդարում թեթևարեցի, հագնվեցի, արդեն էլ մազերիս վրա վիճակ չկա, դրա համար մի թեթև ուղեցրեցի, բայց ընդհանուր այս ֆենով շատ եմ սիրում ֆենել, նախ առաջին ինքը փոքր է չափսով, սա Mark Schmidt բրենդն է, Ionic and Keramika իր վրա գրված է, այս բրենդը շատ հարդարիչներ ունի իրականում, այս մի հատը չի, տարբեր չափսերի, տարբեր գույների, եւ ես ընտրել եմ այս բրենդի ամենափոքրը, կամ էլ միգուցե սրանից փոքրն էլ կա, ուրեմն վատերով գրված է իր վրա 220-240 վատ, մոդելի անունը համար 9610, իմ կարծիքով դուք կարողանաք այդպես գտնել, շատ հարմար ֆենա, ինձ համար մենակ անսովորը նա էր, որ այս միջից էր միացնելն ու անջատելը, այսինքն սկզբի համա երբ որ օգտագործում էի, դարելու ժամանակ անցած ինձ կպնում եմ, անջատում եմ կամ սառու տակ եմ միացնում, բայց հիմա արդեն սովորել եմ, դե բնական է, օգտագործելու ընթացքում սովորում ես, ինձ շատ դուր եկավ, սկեսուրիս մազերը քանի որ լավ հաստ են իմ մազերից, իրեն այն մի հարդարիչը շատ նորմալ գնում է, հետո ինքը իմ նման տենց ամեն մի շերտը չի ֆենում սովորական չորացման, դրա համար ասաց իմ համար սա նորմալ է, այնպես չի որ ինչ որ իմ մազերին վնասում է, բայց իմ մազերին իրոք շատ ուժեղ էր եւ զգում էի որ բրաշինգով քաշելուց մազերս իրոք ծուխու մուխը դուս է գալիս, սաները դիվալ այսօր փորձեցի եւ շատ շատ հավանեցի, թե չափսը,
թե իր որակը, ընտիրությունը, նաև ձիվալը ունի ոսկեգույն շարք, նայել է շատ լավ, ուղղակի ուզածչապսը չկար, ես նա էի ավելի շատ ուզում, բայց որ հանդիպի անպայման նայել կվերցնեմ։ Իսկ հիմա ուզում եմ շատերիդ հարցերին պատասխանեմ, որովհետև մի տեսակի հարց իրականում շատ ատված այնտեղ եւ բոլորին մտնել առանձին պատասխաններ ինձ համար ուղղակի դժվար է։ Հարցը թե ինչ բուժումներ են այստեղ նշանակում, ուզում են շատերի իմանան, երևի որ ինքնաբուժությամբ զբաղվում են տանը։ Չգիտեմ ինչ մտքով եք այդ հարցերին տալիս իրականում, աղջիկներ ջան, եւ ինչ ակնկալիքներ ունեք, մտածելով որ ես կարող եմ YouTube-յան կոմենտներում նստեմ եւ ձեզ բուժում նշանակեմ առանց ձեզ իմանալու եւ առանց ձեր խնդիրը։ Ուրեմն այս հիվանդությունը, այս վիրուսը ինքը լինում է տարբեր ստադիաների։ Ես եւ ամուսինս մի տան մեջ հիվանդացանք, ես լրիվ ուրիշ բուժում ստացա, ինքը լրիվ ուրիշ։ Երբ որ դուք ինձ վլոգները նայում եք, ես շատ եմ խնդրում ուշադիր լսեք։ Հարցնում եք այդտեղ ինչ բուժում են նշանակում, այսինքն ինձ ինչ որ մեկն է նշանակել։ Երբ որ ես իմ դիագնոզի մասին խոսեցի, ես նշեցի, որ կատեից հետո անմիջապես ես եւ ամուսինս նստեցինք, որոշեցինք եւ այլն էլ չմանրանամ նույն բանը, եւ գնացինք միանգամից դեղերը, գնացինք, եկանք ու ես սկսեցի զբաղվել իմ բուժմամբ։ Այսինքն դա նշանակում է, որ ես ինքս եմ ինձ բուժել։ Ես ունեմ բժշկական կրթություն, դա առաջին անգամ չեմ ասել, ունեմ նաև բժիշկ քույր, ով միշտ կոնտրոլի տակ է պահում այդ ամեն ինչը, այսինքն ինձ ավելի հանգիստ է, երբ որ ես իր այդ խորհրդակցում եմ, ընթացքում ինքը ինձ խորհուրդներ է տալիս, բնականաբար, որովհետև երբ որ դու ինքդ քեզ ես բուժում, տեղ է գալիս, որ դժվարանում ես։ Իսկ երբ որ բուժում էին տանիքիս անդամներին, պապայիս, մամայիս, իմ համար ավելի դա հեշտ է։ Իհարկե, մարալնի դժվար է, երբ դու տեսնում ես քո աչքի դիմաց քո տանիքի անդամները վատ են, լավ չեն, բայց մեկ է, իրանց ավելի հեշտ է բուժել, քան ինքդ քեզ։ Ես բուժում ոչ մեկին չեմ պատրաստում նշանակել եւ խնդրում եմ ել ինձ դեղերից ընդհանրապես հարցեր չտաք, եւ ես կարծում եմ, որ դա շատ սխալ է։ Դուք պետքա շատ լուրջ վերաբերվեք ձեր առողջությանը եւ խնդրում եմ այսպես սոցիալական հարթակներում ձեզ բուժումներ մի փնտրեք, գնացեք բժշկի, նորմալ թող ձեզ բուժում նշանակեն։ Իսկ ինչը վերաբերվում է վիտամիններին, խնդրեմ, կարող եմ ասել, որովհետեւ դա բոլորին են համարյա թե նշանակում, ես խմել եմ վիտամին D2000, ոչ միայն ես, այլ ամուսինս եւ շարունակում ենք խմել, սրանից առաջ ուրիշ վիտամին D էր, նա վերջացավ, արդեն անունը չեմ հիշում, վերցրեցինք սա, D3max 2000, եւ ես սրա 1000-ը նաեւ գարնանն եմ ձեզ ցույց տվել, խմել եմ, շատ լավ վիտամիններ են, ուրեմն վիտամին B կոմպլեքս, որը ցավոք համարյա թե ոչ մեկ չի նշանակում, եւ դրանից էլ շատ ուշ կամ ընդհանրապես չի վերականգնվում համի ու հոթի զգացումը, սկսում է մազաթափություն, այս հիվանդությունը ազդում է ամենաառաջինը նյերվային սիստեմի վրա։ B վիտամինի կոմպլեքս, իսկ ավելի կարևոր B1, B6 եւ B12, ես խմում եմ կամբիլի, պենտաբս, ոչ մեն ես, դե եթե ես, ուրեմն ամուսինս էլ ինձ հետ, հենց սա շատ լավ վիտամիններ են, ես նաև էլի B վիտամին կոմպլեքս ես ցույց եմ տվել գարնան վլոգներում, ու մենք միշտ սա խմում ենք տային համարյա թե 3 անգամ, եթե չեմ սխալվում, բայց 2-ը հաստատ։ Համի ու հոտի կորուստ ես ընդհանրապես չունեցա, երևի մոտավոր 2 օր, այնել այդ օրվա մեջ երևի մի ժամ, 2 ժամ, ամուսինս մոտավոր 5-6 օր, նրանց հետո վերականգնվեց։ Անպայման խմում ենք ցինկ, սա այդքան էլ լավ վիտամիններ չեն իմ կարծիքով, չգիտեմ, դավերա չեմ անում ես այս ռուսականների, սայնց առաջ մենք խմում ենք սոլգարինը եւ անպայման ձեռք եմ բերել, ուղղակի դա պետքա պատվիրեի եւ սպասեի, իսկ մենք արդեն ժամանակ չունենք եւ մեր բուժումը պետքա շատ շուտ սկսենք։ Վիտամին C շիպուչ կեք եմ վերցրել այս անգամ, բայց սա որ վերջանա էլ չեմ վերցնի, կվերցնեմ միանգամից տաբլետկաներ, հա, սա գցում եք ջրի մեջ, ուղակի ու տենց դառնում է լիմոնադ ու խմում եք, 1200 մլգ-ը օրվա հենց դոզան է սա։ Եվս մեկ շատ քննարկվող հարց, ուր է իմ սկեսուրը։ Աղջիկներ, ես չգիտեի, որ դուք այդքան լուբապիտնի վարվարա եք իրականում, բայց այսօր եկեք բոլորիդ այդ հարցի պատասխանը տամ եւ հանգստանանք վերջապես, որովհետեւ
Երևի մի 7-8 վլոգ առաջ ես ասացի, որ մենք արդեն մենակ ենք ապրում եւ քիչ եմ գնում, քիչ եմ եփում եւ այլն եւ այլն, ու մինչեւ առ այսօր այդ վլոգի մեջ խոս կլինի իմ տան անդամներից, չի լինի, բոլորը այդ հարցը ինձ տալիս են. Անի ջան, ուր է ձեր սկեսուրը? Բա դուք ասում էիք մի անգամ, որ դուք իր հետ եք ապրում։ Ես արդեն 3-րդ տարին է, որ վլոգներ եմ նկարում։ Ոչ թե մեկ անգամ եմ ասել, այլ 101 անգամ եմ ասել։ Ուրեմն նշեմ, որ ես ոչ միայն իմ սկեսուրի, այլ նաև ունեմ շատ սիրուն սիմպաթիշնի սկեսրար, նաև ունեմ տեքր, ամուսնու եղբայր, հա, եւ իրանց հետ ապրել եմ 12 տարի։ Ոչ թե մեկ անգամ եմ ասել, այլ ապրել եմ 12 տարի, կարող եք հաշվել, չէ, դա ինչքան երկար ժամանակ է։ Փառք Աստծո, իմ տեքրը, ամուսնու եղբայրը որոշեց ամուսնանալ եւ իրեն ընտանիք կազմել։ Աղջիկներ ջան, ինչ վատ բան կա դրա մեջ, կամ ինչու ես պետք է այսքան մանրամասն ձեզ պատմեի իմ վլոգներում։ Եվ ծնողները տեղափոխվել են մյուս տղայի նորաստեղծ ընտանիքի հետ ապրեն։ Ընդամենը ես ուղղակի չեմ պատկերացրել կամ կարծել, որ այդքան կարևոր է մանրամասն այդ ամեն ինչը պատմել, ցուցադրել, դա որովհետև իմ տեքոր անձնական կյանքն է, հասկանում եք, նա առանձին մարդ է, եւ ես չեմ էլ փայլել ամբողջ իմ ընտանիքին սուտկաներով, իմ վլոգներով ցույց տալ ձեզ, որ դուք այդ ամեն ինչը տեսնեք։ Նաև նշեմ, որ դուք իմ կյանքի ընդամենը 25%-ն եք տեսնում այս վլոգների ընթացքում։ Ես շատ ավելի բուրըն կյանք ունեմ, իմ կյանքում շատ բաներ են տեղի ունենում, այսինքն լավ բաներ։ Ես օրվա մեջ կարող եմ միլիոն գործ հասցնել անել, բայց ես այդքանը չեմ հասցնի ձեզ ներկայացնել վլոգներում։ Ես ներկայացնում եմ այն, ինչ այդ պահին զգում եմ, որ կարող եմ ներկայացնել, ճիշտ է ներկայացնել, պետք է ներկայացնել։ Գիտեք, ես մի բնավորություն ունեմ, ընդհանրապես չեմ սիրում իմ քիթ խոթել ուրիշի կյանքի մեջ, անգամ եթե ես դա տեսնում եմ, ես բացարձակ իմ քիթը չեմ խոթի այդ ամենի մեջ, այսինքն ես տեսա դա, հերիքա, տեսա դա, վերաբերվում ասեմ նաև իմ հայրական տանը։ Օրինակ, եթե իմ մաման ինչ որ մի բան է ինձ պատմում եւ ինքը այդ պատմածը, հա, այսպես սահմանափակվում է այսքան մեջ, այսինքն այսքանը պատմեց, բայց այնտեղ էլ ինչ որ բաներ կա, ես երբեք չեմ խորանա, հարցեր չեմ տա։ Եթե գտա, որ պետք է ինձ պատմի, ուրեմն կպատմի, եթե ոչ, ապա ոչ։ Ասեմ, լինում է մեկ-մեկ, որ մամաս անգամ նեղանում է, որ ես շատ չեմ խորանում, բայց ես չեմ կարծում, որ դա պետք է տենց այդ պահին խորանալ։ Ես կարծում եմ, եթե մարդը ինձ մատուցեց դա, այդքանը ասեց, այդքանը պատմեց, ուրեմն այդքանն է պետք։ Ինչ իմաստ կա խորանալու։ Հիմա նույն է իմ կյանքին վերաբերվող, հա, այս վլոգներին։ Ոայ, բա դուք չեիք ասել, որ դուք տեքր ունեք, երբեք իրանց մասին չեք խոսել, իսկ ինչ պարտադիր է, իմ տեքրը հասուն տղամարդ է, ով ընդհանրապես այս սոցցանցերի հետ կապ չունի եւ ինքը ընդհանրապես իմ գործունեության եւ իմ վլոգների հետ էլ կապ չունի, ես ինչի պիտի գնամ տեքորս ամեն օր ցույց տամ։ 3 տարի այդ մարդը իմ հետ մի տան մեջ է ապրել եւ ես 3 տարի վլոգներ եմ նկարել եւ դուք իրան չեք, ոչ թե նրա համար, որ ես վատ հարաբերություն ունեմ իր հետ կամ չգիտեմ ինչ, որ ինքը դրանից տեղյակ չի, ավելին ասեմ, դուք իմ սկեսուրին էլ ընդհանրապես դեմքով տեսած չկա, ոչ էլ սկեսրայրիս, այո, չնայած որ սկեսրայրիս մասին էլ չեք հարցնում, որտեվ չգիտեիք, որ ինքն էլ կա մեր հետ ապրելա։ Աղջիկներ ջան, դա նորմալ է, երբ որ հասուն իրենց ապահովող ընտանիքը ապրում է առանձին, բայց չգիտես ինչու իմ առանձին ապրելը ահավոր հայոց հարց դարձավ եւ քննարկվեց։ Հուսով եմ այսքանից հետո գոնե չեք քննարկի ինձ մոտ, եւ ոչ միայն ինձ մոտ, մեզ մոտ ամեն ինչ կարքին է, եւ ես չեմ կարծում, որ այդ կարքինը պետքա լիներ միայն այս վլոգներով ամեն օր 24 ժամ ձեզ ներկայացնելուց։ Ես այսօր պատահական չեմ սենց սիրունացել, որովհետեւ իմ ընտանիքին ես արդեն 2 շաբաթ չեմ տեսել եւ հենց հիմա ամուսնուս հետ պատրաստվում են գնալ տեսության։ Իսկ երեկոյան կգանք միաժամանակ շատ սիրուն ֆիլմ կվայելենք։ Առայժմ եկավ երեկոն, մենք վերադարձանք տուն եւ հիմա ուզում ենք մի լավ ֆիլմ կամ հաղորդում վայելենք,
Եվ դրա համար պատրաստում եմ մեզ երեկոն վայելելու համեղություններ։ Եվ ձեզ ևս մաղթում եմ նման տաքուկ երեկոներ, պաչիկներ իմ սիրուններ։ Եվ եթե ձեզ դուր եկավ իմ վլոգը, ապա սեղմեք լայք, մասնակցեք մեկնաբանություններին և դուք դրանով օգտակար կլինեք իմ ալիքի զարգացմանը։ Ձեզ շատ սիրում եմ և մինչ նոր հանդիպում, պակա-պակա։